Որ էս ով է, կուտի ինձ։ Քյաբաբը հեսա, ես չեմ։ Տոլմա։ Եկել ենք թաքուն պիկնիկի, առաքում ենք ստուգելու, պատվիրենք, տենանք ոնց է, ինչքան ժամանակում ու արդյոք պատշաճ տեսքով ու տաքությունով։ Սյուզին կպատվիրի, որ իմ ձենը չճանաչի։ Давай, Սյուզ, սկսի։ Սորդական քյաբաբ։ Փիդե երկու միս, թփով տոլմա, ղավուրմա, տոմատի սոկ, մեկ հատ էլ գաթա, Թումոյի այգի։ 50 րոպեից 1 ժամվա ընթացքում։ Արի օր, մերսի շատ, լավ օր։ Մի քիչ վախացրեցին մեզ մի ժամ ասելով, բայց 40 րոպեում հասցրեցին։ Էդ էլ այդքան լավ չի, բայց նորմալ է 40 րոպե ռեստորանային ուտելիքների համար, բայց խոսակցություն ունենալու ենք թիմի հետ։ Շատ սոված չթողեցին մեզ, գաթան ա։ Կամաց մածուն եմ հեղրով, ղավուրման սոխով, բանով, ոնց որ պետք է։ Սոկը։ Էդ խտո ու որսորդական քյաբաբը, տաք ա։ Հիշում եք, մեր մեծ քյաբաբն ա, ուղղակի երկու մասի ա բաժանած։ Էս էլ ա տաք, տոլմա, սիրուն շարած։ Ուֆ, ուֆ, էս էլ փիդե երկու միս ա, սոուսով, ծիծակով, ապրեն երեխեքը, բան չեն մոռաց։ Բավականին տաք էլ հասել ա։ Տոլմայի մածունն ա, տոմատը, սոխը ու պարագաներ։ Ստիկերով կպցրած, էլ ստեպլերով չեն անում, ապրեք շատ։ Դե համեցեք, նստեք, ցավը տանը։ Տենանք համերը ոնց ա, ամենակարևորը։ Ղավուրմայի կարագը մի քիչ հալվել ա, բայց այդ իր համերի վրա չի ազդում։ Ուղղակի մի քիչ անհարմար կլինի իմ սիրած ձևով ուտելը, որ բրթուճ եմ անում։ Մեղուների դուրը եկել ա։ Տոլման իրան սիրունացնենք, սենց շատ ճպ-ճպա, աղը սուր ա։ Ընտիր, ապրեն խոհարարները։ Հյութալի ա, թուփը հեշտ ծամվող ա ու տաք ա։ Իսկական ուտելու տաք ա։ Չէ, իրականում էս տարաները շատ են օգուտ տալիս։ Էս էլ փիդեն մեծ, ինձ կարող է կտրած ուղարկենք։ Կջրազրկվի, է։ Երկու միսն ա, խոզապուխ, հավի դոշ, պանիր ու մեղու։ Սպասի կծեմ նոր կծի, էլի դու։ Սոուսով ընտիր ա։ Էս դեպքում ինքը լիարժեք պիցցա ա փիդեի տեսքով։ Եկեք կերեք, մեղուն է։ Իմ սիրած քյաբաբը շատ հյութալի ա, ասեն, ամենաստացված էքսպերիմենտներից։ Հնարավոր է, էս բիբարը։ Հո, կտրեց։ Ահա որ կծու էր։ Հայտնի դες խորոված սմբուկն ա գալիս։ Լրիվ ծառի տակ ուտելու համադրություն։ Տոմատ էի ուզել հետը, ծազեց։ Մնաց գաթան, կարևոր բաղադրիչը բացենք։ Շատ թարմ ա, նուրբ ա, քաղցրությունը շատ զուսպ ա։ Փորձած ա, ժողովուրդ ջան, արդար ա, 10-ից 20։ Չի կարա հայրը որդուն քիչ գնահատի, ցավդ տանեմ։